Գտնվում ենք Աշտարակում եւ վաճառքի է դուրս եկել հերթական հանգստյան գոտին, բաղկացած 4 առանձին լողավազանով տաղավարներից։ Մուտքի հատվածն է, ընդհանուր բոլորը այս մուտքով մտնում են ներս, ռեսեփշնի հատվածը, այստեղ ձեզ կդիմավորեն ու կտեղավորեն առաջին, երկրորդ, երրորդ եւ չորրորդ տաղավարներում, որոնք բոլորն էլ ունեն լողավազաններ, նախատեսված 15-20 անձի համար։ 1200 մետր ընդհանուր բնակելի կառուցապատման հողակտոր եւ 800 մետր տեսնում ենք այս սկզբի հատվածը վարձակալված, որը ըստ գնորդի ցանկության կարելի է սեփականաշնորհել եւ միացնել ընդհանուր հողամասին։ Բաց հարթ տարածություն, մտնենք առաջին, այսինքն թվով երրորդ լողավազանի հատվածը, հանգստյան գոտին ձեզ ցույց տամ, տեսեք պտղատու ծառերով այգի, գեղեցիկ լողավազան, ինչու ոչ, այստեղ սանհանգույցի հատվածը, սեղանի հատվածը, նստելու զոնան նախատեսված 15-ից 20 անձի համար։ Ամեն մեկը բաժանված փոքրիկ հատվածների, լողավազանը ֆիլտրացվող, ամսեկան եկամուտ միլիոն եւ ավել։ Այսինքն կարող եք հաշվել արժեքը 240 հազար դոլար, նաև կարելի է քննարկել, ինչու ոչ, եւ ամսեկան կբերի ձեզ մշտական 1 միլիոն եւ ավել եկամուտ։ Սա արդեն չորրորդ տաղավարն է, տեսեք ֆիլտրացիան միացված է, սպասում ենք հյուրերին։ Էլի իր գեղեցիկ լողավազանով, նստելու զոնայով, բաժանված մի քանի զոնաների։ Էլի 15-ից 20 հոգու համար նախատեսված տաղավարի հատված, սանհանգույց, լվացարանի հատված եւ մաղալը։